Վայոցձորի մարզի Ելփին գյուղի ճանապարհն է, ճանապարհին կից այս հացատան մոտ կայանած մեքենայի վրա են կրակել ադրբեջանական դիրքերից։ Հակառակորդի հենակետերը դիմացի Սարին են տեղակայված։ Դեպքի մասին հացատան տնորենը խոսել չցանկացավ, երեկվա դեպքից հետո դեռ ուշքի չեն եկել։ Մարտատարում այդ պահին մարդ չի եղել կրակոց նստականատեսների, խոշոր դրամաչափի զինատեսակից է եղել, գնդակը վնասել է մեքենան և դուրս եկել մյուս կողմից։ Պաշտպանական գերատեսչությունը 3 տարածած հաղորդագրության մեջ ևս նշում է, որ օգտագործվել են խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Հակառակորդը կրակ է բացել Ելփին գյուղի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի, նաև դեպի գյուղ տանող ճանապարհի ուղությամբ։ Հայկական կողմը դիմել է պատասխան գործողությունների, որից հետո ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է։ Մի անգամ ստեյա եկել հենց Անգլիայից նանում։ Շուտ մի 2 տարի առաջ, հա։ Պուլյա էր մի հատ։ Բանի։ Ավտոմատի էր, ինչի պուլյա էր։ Իսկ երեք մեծ դրամաչափը։ Է, սարը մեծ, սարից են կողմը։ Այդ սարը դե զիրքերն է։ Է, բարձր սարը։ Այն լանջը որ իշտում է, այն արդեն իրանք։ Կրակոցի ձայները, որ հիմնականում հայկական դիրքերի ուղությամբ են լինում, լսելի են նաև Ելփին գյուղում։ Լսելու մենակ կրակոցներ են լսել, մի քանի հատ որ կրակել են այդ աեղը։ Քանի կրակոցի ձայներ։ Երևի մի ընդմիջումով աեղը, մի դից մի 6-7 հատ մի անգամից աեղը, մի 4-5 հատ մի անգամից, մեկ էլ ազինոշն մի քանի հատ։ Այս երկար չի տևել, մի 5-7 րոպե։ Մի քանի վաղ դադարել էր, բայց շուշտ է լինում։ Այսինքն գյուղի համար սովորական։ Հա, դա սովորական երևույթ է։ Դե լսվել են, ձայները լսում են, որ կրակում են, ստեղ լսում են, դա փոստերը, կրակոցի ձայները, արկերի պատյունները լսում են։ Եղել է դեպք, որ ասենք գյուղին էլ հասնի փամփուշտ։ Շատ ուշ եղել է, եղել է, դերևի հատվածում եղել է, փամփուշտեր հասել են, հա, մի քան մի 2 տարի, 3 տարի առաջ։ Պատերազմից առաջ թե հետո։ Չէ, պատերազմից առաջ, մինչև պատերազմը։ Խոտ հունձին են խանգարում, բերքահավաքին են խանգարում, ո՞նց չեն խանգարում։ Կրակում են, ասենք մարդիկ վախենում են խոտ հավաքելուց, բերքահավաքից վախենում են, կրակում են մեքենաների վրա, ասենք այդ բերքահավաքող կոմբայնի վրա են կրակում։ Բա ո՞նց չի եղել։ Չի վնասել, բայց դեռ վախենում են, հիմնականում հիմա մարդիկ, հա, հիմա մարդիկ արդեն այս տարածքներում վարուցանք չեն անում, չէ, վախենում են, ընդ որում մենք էլ ունենք այնտեղ տարածք, հողատարածք ունենք, ռիսկ չենք անում, ասենք, որ վարուցանք անենք, հենց դες խոպա մնացել է, հա։ Ադրբեջանցիները այս տարածքում դիրքավորվել են 2018 թվականին, իրենց դիրքերը առաջ տալով Չեզոք գոտու հաշվին։ Դրա հետևանքով միջպետական ճանապարհի Արենի Ելփին գյուղերի հատվածը հայտնվել է ուղիղ նշանառության տակ։ Ելփին գյուղը բարեբախտաբար նշանառության տակ չէ։ Կրակոցներ լինում են, բայց այնպես չէ, որ անընդհատ լինում են։ Այս տարիների ընթացքում միշտ եղել են, նորմալ է, այնպես խնդիր չկա։ Երևի դիրքերի ուղղությամբ են, որտեղ մենք ստեղից մենակարանք ձայները լսենք։ Գյուղում չի կարա ինչ-որ մի բան վնասվի, որտեղ գյուղը ներքև ավել։ Մեր գյուղը դիտարկող չի, գյուղի ուղղությամբ չի կարա լինի, բայց ընդհանուր հանգիստ է, ոչ մի խնդիր չկա։ 3 օր առաջ ադրբեջանական կողմը կրակ էր բացել նույն մարզի Խաչիկ գյուղի ուղությամբ։ Կրակոցները բավականին ինտենսիվ էին եղել և դադարել էին միայն հայկական կողմի պատասխանից հետո։ Թիրախավորվել էին գյուղի մերձակա ճանապարհին շինաշխատանքներ իրականացնողները, կրակոցների հետևանքով ոչ ոք չէր տուժել։ Վնասվել էր համայնքապետ Հովիկ Սմբատյանի ծառայողական Նիվա Մագնիշի ավտոմեքենան։